Ինչպես եք վերաբերվում Երևանում կա այս ԽՄԵ քաղաքական դաշտում տիրող իրավիճակներին, ձեր կարծիքն ինչպես է։ Նախակնայտ է, որ քաղաքական իշխանությունը անցել է տոտալ քաղաքական հետապնդման եւ ըստ էության միջոցների արչեվ խտրություն չի դնում։ Շատ հստակ է սա եւ չի էլ թաքցնում, ինչքան էլ փորձեմ փաթեթավորել իբր իրավական տարբեր ձևակերպումներով, ակնհայտ է, որ նպատակը մեկն է՝ նվաճել դատական իշխանությունը եւ իրականացնել իրենց ծրագրերը ամբողջ ծավալով։ Ու բնական է, այս իրավիճակի դեպքում ցանկացած անձ, ցանկացած կառույց, որը որ կարող է դեմ արտահայտվել, խոչընդոտել իշխանությունների ցանկություններին, քաղաքական իշխանություններին, նրանք օր առաջ ուզում են ազատվել այդ ամենից։ Ու ցավալին նաև, որ այս գործընթացի մեջ, ինչպես նշեցի, միջոցների առաջխտրություն չդնելու շրջանակներում նաև ոտնահարվում են շատ արժեքներ, որոնք որ մեր հասարակությանը, մեր պետությանը, մեր ժողովրդին բնորոշ են եղել եւ հետեւողականորեն պահպանվել են նույնիսկ ամենադաժան ռեժիմների ժամանակ։ Ապամինասյան ԱՕՑ տնօրենությունը հարցակրության է կանչել Թոմասյանի տանիքի անդամներին, հորը եւ դուստրերին։ Այս մասով ինչ կասեք, այս արդյոք իրավաչափը եւ որևէ ճնշումներ չկա տանիքի նկատմամբ, թե դուք ես արդեն ասեցի, իհարկե սա ճնշում է։ Անկախ նրանից իրավական ինչ փաստարկներ են բերվում, երբ համընկնում է գործողությունները, իրավիճակը եւ քաղաքական մեծամասնության ամնատարբեր ներկայացուցիչների հայտարարությունները այս տիպի գործողությունների հետ, ակնհայտ է, որ սա քաղաքական հետապնդում է։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Եվ նորից եմ ասում, անթույլատրելի է այսպիսի մեթոդներով առաջ շարժվելը։ Նույնիսկ եթե իրենք ինչ-որ բավարար հիմքեր ունեն կամ փաստեր հավաքելու անհրաժեշտություն են, ակնհայտ է, որ այս ընթացքում չպետք է զուգորդվեր այս մեթոդներն ու մեխանիզմները։ Սա ոչ միայն իրավաչափ չի, սա նաև համաչափ չի։ Ճնշում գործադրել պաշտոնատար անձի մերձավոր ազգականների, բարեկամների միջոցով, որպեսզի հասնել սեփական նեղ խմբային քաղաքական նպատակին, սա ընդունելի ձևի մեթոդ չի։ Դուք ինչպես եք տեսնում հանգուցալուծումը։ Ես հանգուցալուծումը տեսնում եմ, որ իշխանությունը խելքի գա եւ այդ խելքի գալու գործընթացում հասարակությունը պետք է լուրջ դերակատարություն ունենա համախմբում, որպեսզի կարողանանք իշխանությանը կասեցնել այս արատավոր ընթացքից։ Ինչպես եք պատկերացնում այդ կասեցումը, ինչպես պետք է լինի։ Մի քանի տարբերակներ կա։ Նախ իրավական ճանապարհը շատ հստակ է, որ պետք է տարբեր գործողություններ ձեռնարկվեն, այդ թվում նաև համաժողովրդական գուցե հանրաքվեների միջոցով եւ այլն, որպեսզի առանձին դրվագներում իշխանության զսպվի։ Երկրորդը քաղաքական ակցիաներ, որոնք թույլ կտան իշխանությանը կանգնելու, բայց կենտրոնական տեղում ժողովուրդն է, հասարակությունն է։ Հասարակությունը պետք է իր ձայնը բարձրացնի, իր անհամաձայնությունը արտահայտի, որովհետև անցյալ տարվա քաղաքական զարգացումներում վստահաբար մեր ժողովրդի մեծամասնությունը, հայ հասարակության մեծամասնությունը չէր ակնկալում այսպիսի բան։ Եվ հիմա եկել է ժամանակը, որ մեր ժողովուրդը պետք է արթնանա այն նիհից, այն քնից, այն երազանքից, որ անցյալ տարի նախաձեռնվում էր, եւ պետք է իշխանությանը կանգնի ու ասի՝ կանգ առ, ստապվիր, եթե չէ, ինքս եմ ստապեցնելու, որպես ժողովուրդ։ Սա պետք է առնի ժողովուրդը, կարծում եմ։